Հարգելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, ես դիմում եմ ժողովրդին։ Այս ամենը սկսել է հունիսի 5-ին, երբ մենք կազմակերպեցինք ԲՀԿ-ի քաղաքորդի նիստ եւ լիարժեք իրավիճակը նայելով տնտեսական, քաղաքական, սոցիալական, արտադրական, գյուղատնտեսական, առողջապահական եւ լիարժեք ներկայացինք այն ինչ որ կա։ Ոչ թե մեր ժողովրդին մեկ ներկայացնում ենք Facebook-երով, fake-երով, պոակի 500 աշխատող, որը պետական գումար ստանում, ամեն մեկն էլ կա տասնապետ, հարյուրապետ, հազարապետ, ես խնդրում եմ այսօր, որ խորհրդարանը լիարժեք քայլ կատարի իրական կյանք, ոչ թե Facebook-ով, fake-երով։ Խոստումները տված է 2 տարի, այնինչ որ անհրաժեշտ է ժողովուրդը լսեր, լսում էր եւ բոլորը սուտ, օդ ոչ մի բան չկա սարքա, ոչ մի բան, արածը քանդվել է, ձախողվել է, լիարժեք առաջ օրվանից եմ ասել, ձեր կողքին եմ եղել, այո, 1/3-ը տվել եմ, այո, Փաշինյանի հետ որ հրավիրել է, ստորագրել եմ հուշագիրը, ցանկացած սկզբունք ցանկացել եմ աջակցել, բոլոր հարցերով, որ ինչ որ ժողովրդի մեջ բան փոխվի, ժողովրդի սպասելիքի իրականություն կայանա, բայց սա թող Facebook-ով, fake-երով ասում են պուակը 500 հոգի, որ այսօր այլանդակությունները գրում է վիրավորանք, ամոթա, fake-երով, Facebook-ով երկի չես կարա կառավարես, այսօր ծայրահեղ վիճակա բոլոր ոլորտներում, այո, այսօր համաճարակը ձախողված է, ոչ մի բան մի մոռացեք, դուք եք արել, այսինքն հիմնական ոչ բոլորը, ով իրավասություն ունեցել որոշում կայացնելու, ինչ ասում եմ արդարաց եմ ասում, որևէ մեկը չփորձի ասի Ծառուկյանը այսօր ուզում է ինչ-որ դիվիդենդ հավաքի, Ծառուկյանը ուզում է անձնական շահի, ով այդպես մի բան, ապա դա թող լինի ամենավերջի մարդը, դա թող լինի Դավաճան կամ թուրք լինի այդ մարդը, այսօր դուք այս երկրում ապրում եք, խնդրեմ, սարքում են թղթերը տալիս են Փաշինյանին 5 հատ տուն, որ զանգարի է, անվտանգությունով ստուգած, դա վերցեք գնացեք մի հատ նայեք իրական կյանքը, ձեր ցավը տանեմ, նայեք Ծառուկյան համաճարակի համար ինչ է արել, աղտանել Երևան քաղաքով մարդկանց ցանկացածով, որևէ մեկը չի եղել Ծառուկյան ասի ծանոթ բարեկամ կուսակցական, այլ խնդիր չկա, եթե մարդը կարիքավոր է, ասեմ միայն կարող ենք միասնական 24 ժամ պատասխան ենք ձեր ցավը տանեմ, խնդիր կարգավորենք լուծենք, կամ չեք տիրապետում, կամ չեք հասկանում, կամ թույլ չեն տալի ձեզ, ասում ենք պատրաստ ենք, մենք ինչ ենք ասել, բերել եմ երկրի համար 20 միլիարդ դրամ, 20 միլիարդ դոլար, Ջավադյանին արցեք, Փաշինյանին արցեք, որ 1%-ով, որ տնտեսական հեղափոխություն զարգանա, տնտեսական հեղափոխություն լինի, անփող դնելով, տնտեսական հեղափոխություն չի լինում, ասում են ժողովուրդ դուք աղքատ եք, որ հարկավոր է գլխով հարուստ լինել, դա ձեր ցավը տանեմ, դա ղեկավարի ասած, հա? Մարդը ոնց հարուստնի, պայման հարցուն ստեղծի, պայմաններ ստեղծեք, խոսք եք տվել, ցանկացած հեղափոխություն, որ գալիս են հեղափոխությունը իշխանության, խոստումներ է տալիս, տեղին է անտեղին, ինչ որ ժողովուրդը ցանկանում է լսել, ասում եք, բայց դա 1 տարի սպասում է ժողովուրդը, 2 տարի, նույն հենց իրան հեղափոխություն բերողները, ովքեր ժողովուրդը խժռում է իր զավակներին, որտեղ ժողովուրդը ուզում է ինչ որ բան կատարվի, պատվեր կատարելով, պատվերով, Ծառուկյանի վրա, Ծառուկյան ընդրա կաշառ թուղթ ենք հտել, դու Ծառուկյանը գումար տվել, կա այդպես ապա, ձեր ցավը տանեմ, ասեմ իմ սկզբունքից հետ չեմ կանգնելու, ես այս երկիրը սիրում եմ, ամեն ինչ ալեմ, անշահդիտական, շահի համար կարող ասում եմ թող ադրբեջանցի լինի, թող թուրք լինի, թող ոնց է Դավաճան լինի, բայց այսօր այս մոտեցումը, երկրորդ քաղաքական ուժը, ընդդիմադիր դեմքը, որ այսօր բերել են ինչ-որ ասում են, դե կաշառք, նայել ենք, փետրվարին եղել է, Ծառուկյանը խոսել է, դրանից հետո մի բան էլ ասեմ, մենք հայ ենք, Ծառուկյանի վրա գործեք հարուցել վախում եք, հարց չկա, որ այսօր հանրություն Ծառուկյանի կողքին է, այսօր ամբողջ ներքին զորքերը դրել եք, ուղարկել եք, մարզերը փակելով, մարդկանց պարկասնելով, փռելով, բայց ձեր իշխանություն գալիս ասում եք անկախություն, ազատություն, ժողովրդյան խոսք ունեք ասելու, իշխանությունը ժողովուրդն է, ձեր ցավը տանեմ, որ մի հանկարծակ ինչ որ ժողովուրդը դժգոհ լինի, ձեր այն ժամանակը 88% կար, այսօր 7% չկա, գնացեք, մարզերը գնացեք ժողովրդի հետ, ցանկացած ոլորտ հետ քննարկեք, սպառված է, բայց մենք էլի նորից եմ ասում, ասել ենք քննարկեք ձեր մեջ քննարկեք, ասեք ձախողումները, քայլեր կատարեք, մեզ պետք է այս վիճակից դուրս գալու համար, ասել եմ, այո, որ բոլոր ոլորտները ձախողված է, համապատասխան մասնագետներ չկան, լավ մարդիկ են, չեմ ասում վատ, բայց մարդը պետք է լինի փորձ ունենա, արդյունք տված լինի, լիարժեք ինքը իր գործից գոհ լինի, համաճարակը ձախողված է, ձեր ցավը տանեմ,
Ոնց ես բացում ցախուված դեկտեմբերից եղել համաճարակ աշխարհում հունվարից քայլ կատարել եք մարզերում բնակվում ամեն մարզում 200,000 150,000 մարզ կա 30,000 մարզ կենտրոններում հիվանդանոց բացել եք դրել եք մարտից քարոզարշավ եք անում ասում են քարոզարշավ պետք է կատարենք այդ ինչա որ այդ բանը վարակը ինչ պինցետով հանենք օղի խմենք կամ ասում են Ծառուկյանը չի տիրապետում միջազգային անցուդարձին դու Ծառուկյանն այնքանա տիրապետում ձեր ցավը տանեմ բերիք սաղ վարակեցիք սաղ լցեցիք այսօր ասում եմ մասկա դրեք մասկա չրեք դու կանեք վարորդին 3 մարդկա 3 գումարներ գրեք եղբայրան դες չի լինում Այդպես չի կարա լինի։ Ու ամենակարևորը սիրտս տրակում ես կարամ ձեն չանեմ։ Իմ համար հանգիստ ապրեմ, չկարամ, բայց ասում եմ այսօր հիմնական վարակի պատճառը դա ժողովուրդն է, որ մասկա չի դնում։ Դուք եք ծախում, ձեր ցավը տանեն, ձեր ծնողներն են հիվանդանում, ձեր երեխաներն են, այսքան իշքան էլ այսօր կանչում անպայման, ով հանկարծ Ծառուկյանի դեմ չքրահատի, ուրեմն դա մեր հեղափոխության վերջն է լինելու։ Ձեր հեղափոխության վերջը եկել է։ Հեղափոխությունը դա գործով պետք է ապացուցեք։ Ֆեյքերով, դադակ խոսալով չի լինում։ Ասում եմ գնացեք մի հատ գյուղեր Գնացեք գյուղեր եղբայրան կամ քաղաքում մանեք եք բոլորին եք այսօր տնտեսական ճգնաժամը մեր գույքայք են ավելացնում ասում ենք ժողովուրդը այսօր բարգերի տակ է գոնե ասենք թե տոկոսները ինչքան որ դուք արտակարգ իրավիճակ եք մացրել դա դարձեք ասենք թե ներում շնորհեք մինչև տնտեսությունը կզարգանա տրակած վիճակ 3 ամիս հետո ես նույնիսկ եմ ասում սովա լինելու այդ ամեն կարևորը դրա տակից չեք կարա դուք գաք ժողովուրդ խելքի եք Այսօր ոչ մեկը փող չի տալի ձեզ, չի վստահում, քաղաքական կայունություն չկա, խնդրում եք տոկոսով տան ամբողջ աշխարհում արտաքին քաղաքականություն լրի բոլոր այդ հարաբերությունները փչացրել եք։ Ես վախեցող չեմ, ես նորից եմ ասում, իմ համար, ինչ որ ուզում եք ահաբեկեք, սարքեք, կպցնեք, չոր բանը չի կպնի մարդին, ձեր ցավը տանեմ։ Ես նորից եմ ասում, դուք ասում եք կաշառ, կա մեկը, որ ասում է Ծառուկյանը այդ գումարը տվել է, ինձ տանեմ կաշառ տամ։ Թեկնածու եմ, ասենք թե հարգարժան մեծարում է, գնացիք իրան արծեք, այս է ցավը տանեմ, մի անգամ հարցնեիք, նոր ընդդիմության ղեկավարին, բերեիք, ինչ որ խանգարում եմ ձեզ, որ ասենք թե չխոսեմ, կասեք նորմալ է, բայց եթե ասենք ես իրականն եմ ասում, մեր ապագան եմ ասում, եղբայրան ստով, խաբելով, ասենք Facebook-երով, ֆեյքերով, նորից եմ ասում, բոլոր ֆեյքերը բացեք անանունը, սաղ պուակի 500 աշխատող, որ ամեն մեկը հարապետ, հազարապետ, $500 ստանում է ու դրանով երկիր եք պահում, լավ, մի ամիս էլ պահեք, 2 ամիս էլ պահեք, տրակածը խելքի եկեք, ես այսօր ազգի թշնամին չեմ, ձեր կողքին եմ եղել եւ ցանկացած խնդիր, որ հրապարակել են Փաշինյանը, թե ներդրումներն են բերել, ասում եմ մի հատ հարցրեք, ասեք Ծառուկյանը 20 միլիարդ փող բերել է, ասել է Ժողովյան, հեսա ընդունեք, միայն պետք է պետական ասենք թե երաշխավորություն, որ մի տոկոսով 10 տարով առաջի 2 տարին պետք է մայր գումար չվճարեին։ Եթե ես չկամ լինեի ձեզ, չցանկանայի, ցանկացած հարցով ասել եմ աջակցեմ, եղբայր, մենք բոլորը պատասխան են տալու, ամեն մեկը իր արածի չարածի համար։ Մարդը եթե չի կարող արդյունք ցույց տա, խաբելով Հա մի ամիս էլ աս, 2-3 ամիս չի կարասնի, ժողովուրդ դուք էլ իզից լավ գիտեք։ Համաճարակը ասեմ կործանել եք, տապալել եք, ամբողջ ազգը հիվանդ է։ Տեսեք անում 1200 հոգի, այլ 1200-ից 700 հոգի հիվանդ է։ Այդ որ մահացածների համար, համաճարակը տարածելու համար, ով է պատասխան տալու, ես, թե դուք։ Այսինքն մեծամասնություն չի տալու այն մարդիկ, ովքեր դրանով զբաղվել են, ովքեր պատասխանատվություն են կրել։ Բայց այսօր ինչ որ Սարգսի Ծառուկյանին ինչ որ տեսք կալանավորեն կամ այնքան ասենք անբարոյականություն, ինձ կանչում են, հետևից էլ տղունս են կանչում, որտեղ Ծառուկյան վախալարած է ցավ տանեմ դուք վերցեք ձեր վրա, հարց կա, օրենքի առաջ բոլորը հավասար են, ցանկացած հարցը պատրաստ եմ, Ծառուկյանը այսօր եք գալիս է, գոնե հարգանք ունեցեք, հայ եղեք, քրիստոնյա եղեք, մարդ եք, տղան թող մնա տունը տղամարդ, հերս տեղա, հոր հարցը կամ կալանավորեք ժամանակավոր, կամ ինչ, բայց գոնե տղեն ընդեղա, տղուրա բան չկա, մի սարքեք, մարդ եղեք դուք, այդ անբարոյականությունը, ես նորից եմ ասում, անկախ նրանից, դիմադիր, ընդդամադիր իշխանություն, ամեն մարդ, մարդկային պետք է զգացմունք ունենա, ես իմ համար, նորից եմ ասում, ցանկացած խոսքից ասածից տեր եմ, և տեր լինելու եմ, այսօր ես ասում եմ, գործարար եմ, այո, սեփականատեր եմ, կներեք, Սեփականատեր են, բոլոր կառույցները կառավարվում են
բայց ասենք ես ինչ կապ ունեմ կառավարման, խնդիր հարց կա, տվեք կպատասխանեն։ Այսօր դնելով, ասենք թե ինչ որ Ծառուկյանը խանգարում է, այսօր Ծառուկյանին ոնց անենք հանենք, ավելի վատ է լինելու ժողովուրդ ջան։ Ավելի այդ հիասթափությունը, որ այսօր դուք ուժ եք կիրառում, մարդկանց պարկասնելով, փռելով, ամբողջ ներքին զորքերը հանել եք, ամբողջը սաղ մարզերով, դա մենք հələ հանրավատ չենք արել, ձեր ցավը տանեմ։ Երբ որ արտակարգ իրավիճակը կհանեք, նորեն ժամանակ հանրավետ կանենք, եւ ամեն մարդ պետք է իմանա իր արածները, խոստումները, խոսքը պետք է պահվի, ոչ մի խոսք չի կատարվել, բոլորը ձախողման մեջ է, Ծառուկյանը նորից եմ ասում, ոչ մի բանից չքամին քարից ինչ պետք է տանայ ձեր ցավը տանեմ։ Այսօր ես ներկայացել եմ, ասել եմ, փոխանակ միասնական, քննարկենք, աջակցենք, բերում եմ ասենք թե մարդկանց որ պետք է գաստե գումար դնեն, հա զանգ եկավ բանակցությունը փչացած, կամ ես գալիսա չես, թագավորի տղեներ, թագաժառանգը չէր, ես իմ ուզում եմ ներդրում կատարեն հողի բանի կատեգորիան փոխելու համար տարուկես, եղբայր ամոթա, տարուկես հողի կատեգորիան փոխելու համար, որ մարդ եկել է մեջ չի էլ գալի, եկե կառուցել Օզմանի 3 տարի կանացել են, Եղվարդի գործանը պետք է բացեն աշխատեն, ներդրողներն եկել են, էլի ասենք թե 3 տարիա չի աշխատում, Աբովյանի շենքերը կառուցել են, որ լիարժեք ասենք թե այսօր երիտասարդությունը ամուսնության համար խնդիր ունի, ինչ կոմունիստների ժողովանից միջի խավը չի կարողանում բնակարան գնի, որ երիտասարդները ամուսնանան, 4-5 հոգով 2 սենյակում մնում են, անարմար ազգում որ ընկին վերի, բայց ես եմ դե դուք էլ անեիք, դրել եմ որ էժան գնում կազմակերպեն այսօր հարց են գտե, որ 5 մետր ես կում է 20 սանտիմ բանից անցել է ամբողջ տասարկը համարում եք ապոնի շինացում, ձեր ցավը տանեմ չեք տիրապետում, որևէ մեկ իր ոլորտին չի տիրապետում, այլ որ ասենք թե իրար հետ քայլել եք, բայց այսօր հարանկամ ասել եմ, մի տարի առաջ ասել եմ, պետք է 97%-ը փոխվի, որ եթե վարչապետը ուզում է իր ծրագիրը իրականանա, ամսի 5-ին ասել եմ եղբայր 100%-ը փոխեք, քննարկեք, փոխեք, որ կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Ասում եմ համաճարակը տարածվում է, ոչ մի քայլ չի կատարել, ոչ մարզերում մի հատ նոր մարաշի վրա, միլիարդներ, 100 քանի միլիարդ դրած գումարներ դուրս են գրել, ոչ մի արդյունք չի տվել ժողովրդին, որտեղ անհատական պետք է չլինի, պետք է լիներ մասսական։ Կան աղքատներ 24%-ն է, մարդկանց լույսի գազի փողը տվեք, մարդկանց 70,000 դրամ փող։ Ժողովուրդ դուք նստեք ձեր տունը, անպայման կգան, ձեզ կնայեն, բանով կճշտեն, կբերեն ձեր ոչ մեկ էլ գումար չի ստացել, ծանոթ բարեկամով եք տվել, կամ չեք տիրապետել, չտիրապետելու պատճառն ասեմ, տվել եք մարդկանց 26,500 դրամ, հետո նորից պարտադրել եք, որ մարդիկ պարտ կանեն, բերեն բաներ փակեն, դա է ձեր աշխատանքը։ Ես ասում եմ, ես պատրաստ եմ ցանկացած հարցի, ցանկացած խնդրի, որ ասենք թե եթե օրենքը բոլորի վրա ազդում, բայց շինց ու գործը ձեր ցավը տանեմ, դա ամոթ է։ Ու այսօր էլ կազմակերպելու անպայման, հա, եթե հանգարց Իշքան րոպե, հա, 7 րոպե։ Հանկարծ Ծառուկյանի, եթե անպայման, դու ձեր ցավը տանեմ, ես պատրաստ եմ, Ծառուկյան ինչ դրանով Ծառուկյանին ավելի հերոսացնում եք, ավելի, որովհետև անկայուն եք, անկարող եք Ծառուկյանին ինչ որ հարցադրում դնել, փոխարենը որ ասենք թե աջակցի, օգնի, քայլ կատարի միասնական մեր երկրի կառուցման համար, ինձ ոչ պաշտոն է պետք, ոչ ճանաչում է պետք, ամեն ինչ էլ ունեմ, Աստծո կամոք։ Իրական ոչ եղել եմ ինչ-որ պաշտոնյա, ոչ էլ եսի մեծարուց տղա, եղել եմ սովորական բանվորի ընտանիքի տղա, այն որ քրեական գործերը տպելով առանց անարմար զգալու, հարյուրավոր նյութեր կա մոտս, մարդկանց ընտանիքների հետ կապված, բարոյապես ես որպես տղա անարմար եմ զգացել, իմ մոտ էլ են եկել, դու էլ բայց աներից հետո ավելի լավ, միանգամից մաքրեցի, որ այս մարդը շինչ ու գործ է, մարդուն արդարացրել են, ես դրա համար հարկել չեմ համարել։ Դուք խորհրդականների կարիք ունեք, լիստ գոնե մեկը ասի, մյուսները լսի, ձեր ցավը տան։ Լավ մարդիկ կան, լավ մասնագետներ կան, բայց հիմնական խնդիրը կառավարումը, ձևավորումը պետք է ընդհանուր քննարկվի, բոլորին լսեն, նոր այդ քայլերը կատարեն։ Ինչ լավ բան կատարվի, ձեր վրա է գրվելու։ Բայց այսօր ասեմ, հնարավորությունը տրված էր, ժողովուրդը 80-90% այո, հավատում էր հեղափոխությանը, հավատում էր ձեզ, բայց այսօր ասում եմ 5%-ն չի հավատում։ Փորձեք, բացի այդ ձեր ֆեյքերից, իրական կյանք գնացեք նայեք։ Ես ասում եմ, ոնց կորոշեք, ձեր ցավն էլ տանեմ։ Ես ոչ մի խնդիր չունեմ։ Ինչ որ պետք է ասենք թե օրենքի առաջ մարդու գլխին գործ են սարքում, մարդուն չեն արծել, մարդը չկա տես մարդ, որ ես տված լինեմ, այս է ցավը տանը։ Այսօր դրա համար Ծառուկյանը խանգարում է։ Խանգարել է, ավելի շատ խանգարելու եմ, ոչ թե իրականությունը ներկայացնել եմ։
Կապ ասեք, սա ասում եմ, սա սխալ եմ ասել։ Այս ձևի, այսօր դուք ունեք իշխանությունը պահելու խնդիր։ Այն որ խոսում եք, մենք ժողովրդի ընտրյալն ենք, դե դուք եկեք, որտեղ չեք աշխատել, խաբել եք ժողովրդին, ժողովուրդը այսօր ծանր պայմաններում է, դե գնացեք տեսեք ձեզ հավատում է թե ոչ։ Ու դադակ խոսալով չի։ Մարդ իր կյանքում մատը մատին չի տվես, կի հարևանը չի ճանաչում, այսօր արդեն կյանքը փոխվել է, այսօր արդեն ապարտամենտներ առնելով, ես իմ ճոխ ավտոներով, ու այսօր արդեն ինքը լիարժեք մոռացել է իր խոսումը ժողովրդի առաջ։ Բայց այդ մենք բոլորը ունեցել ենք եւ մեր գործով ցանկացել ենք, որ բոլորի դեմքին ժպիտ լինի, ոլոր զարգանա, կապերը լինի աշխարհով մեկ, չլուծվող խնդիր չկա, բոլոր խնդիրներն լուծելի են։ Միայն պետք է ճիշտ մոտեցում, հարաբերություն, մարդկային, ընկերական, գործնական, որ այդ հարցերը կարգավորվի։ Արցախի հարցով ասեմ, այսքան խոսում եք, որ եթե մեկը չի լավ ասեք, թե բանակցության ժամանակ հարցը դներ։ Արցախի հարցը մեզ պետք է միջազգային ճանաչում, հիմքում դնում եմ սա։ Ինչ եք ուզում, դուք այս տարածքի խնդիրն եք ասում, վերեք դնենք, քննարկենք, պետք է հատվածային, պետք է հատվածային, պետք է ժամանակավոր, չգիտեմ, բայց կարող մենք սուրճ ենք խմել, մենք չենք քննարկել, եղբայր ամոթը, այսօր մենք լուրջ խնդիրներ ենք կարգավորելու, պետք է նա անի ով կարա անի, բայց այսօր ժողովրդին ֆրցնելով, հետ առաջ գալու է ժամանակը, չէ, եկել է, ոչ թե գալու է, հələ դուք եկեք քաղաք ասում, մենք այսօր չենք կատարել հանրահավաք, երբ որ արտակարգ վիճակը բրցնի, արվելու է։ Բայց ես եք դուք խոստացել ժողովրդին, որ ժողովրդի ձայնը, ժողովուրդ ուզենա կանի։ Ես ուզում եմ հասկանամ, ձեզ ով խանգարեց այդ հեղափոխության ժամանակ։ Երկու երեխա ճամփայի փակում ոստիկանները ան չէին տանում։ Մտակ ռադիոտունը գրավեցիք, դուռը ջարդեցիք, զենքը վերցեցիք, արա ձեզնից մեկին չբռնեցին։ Հենա քանի 500 հոգի մարդ են բռնել տարեբաժին։ Դա ոնց է լինում։ Այ եթե դուք պատասխանեք ժողովրդին, ձեր հպարտ ցավը տանեմ։ Հպարտ քաղաքացի ունեք ու բոլորի պատասխանը պետք է տաք։ Ամոթա սուտ ասելը դա մասնագիտություն չի արել, ձեր ցավը տանեմ։ Ինչով եմ ձեզ խանգարել։ Բացի աջակցելուց օգնելուց։ Երբ եմ ես որևէ վատ բան ասել։ Անընդհատ իմ թիմակիցներին կանխելով, ասելով, Ժողովուրդ ջան, չի կարելի, նորմալ է, պետք է համագործակցենք։ Այսօր տեսան Ծառուկյանը խանգարում է, խեմ խանգար իրականությունը ասել եմ եղբայր։ Չխառնվեիք իրար, ասեք քննարկենք, կնայենք, առաջարկներ կա, թողը ասի։ Թողը ասի ներկայացնի։ Եղբայր ջան, մենք այս երկրի մարդ ենք, մտահոգ ենք։ Եթե մարդիկ կան պետք իրան սունկեքը վերցնեն հետան, մենք ստեից եթալու տեղ չունենք։ Մենք պետք է կարողանանք ասենք, թե մի մարդը չի կարանի ժողովուրդ։ Անհնար է, պետք է լինի միասնություն։ Նույն թիմի վրա 28 հոգու վրա գործը հարուցած, որ հանգարտ եթե խախտած, նայի նստելու ես, ամեն խիտենց չհասկացա կուսակցություն եմ, հա։ Կամ քեզ արի, չէ, դու արդեն ոնց որ կասկածել ես, քեզ պաշտպան գնա, անպայման, եթե չես սենց արդեն ցեցնգել է ձեր մեջ, ձեր ցավը տանեմ։ 7 մասի բաժանված անվստահություն է։ Այսօր ոչ մեկ չգիտես, ամեն ինչ էլ գիտեմ, գիտեք որ մի ամիս առաջ գիտեմ ով ինչ է շնչում, ինչ է ուզում, վախում է, կամ այսօր որ դուս եկավ ինքը դավաճանն է, սաղ էլ սպասում են վաղը միսօր սաղ դուս գան, որտեղ պատասխան են տալու, այդ արարքի համար, այդ գործնեության համար։ Ես նորից եմ ասում, ինչ որ ասեցի ցանկացած հարցով հարապատիկ օրինակները կբերեմ, ոնց որոշեք ձեր ցավը տանեմ, որոշեք, ամեն մեկ իր որոշման համար իր խղճի առաջ ընդհանրապես պատասխանա տալու, որը եթե մարդը մեղավոր է, պատրաստ է, բայց սարքոցին հասկանում եք, որ ինչ որ սարքում եք, վախում եք, ձեր ցավը տանում, էլի ոնց որոշում եք տարեք։ Ես ոչ մի անտեղի տեղը դուք մարդին հերոսացնում եք, սարքում եք հերոս, տանում դնում եք վերև ու ամեն ինչը փչացնում եք։ Ես Ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, իրական ինչ որ ասել եմ, դուք առօրյա կյանքում տեսնում եք, ով է իր խոսքը պահում, ինչը արե։ Աստված պահապան բոլորին, ամենակարևորը դուք էլ որոշեք, ես ամեն ինչ էլ պատը, ժամանակավոր բան է, ասում եմ մի ամիս, երկու ամիս, ավել չի տևելու։ Ես դրա համար ասում եմ հասկացեք, քանի ուշ չի, դուք անդունդի վրա եք կանգնած, պատասխանատվություն եք ժողովրդի առաջ, բոլոր խնդիրների առաջ։ Ես հիմա շնորհակալություն եմ հայտնում այդ ժամանակը տրվելու համար, ես հիմա գնում եմ ազգային անվտանգության, հիմա ինչ որ նորից թազա գործեր կան, ոնց որ սրանից բանդուս չի գալի, նորից կանչել են քննության։ Բացի դա իրավունք չունեին ազգային անվտանգությունում ինձ քննելու։ Բացա բոլոր դռները, ես ասել եմ իմ խոսքը, ես մինչև վերջ գնալու եմ լիարժեք, ինչը որ ճիշտ է ներկայացնել եմ։ Շնորհակալություն։